Arnav Anisyan, մեծատիպ ոստիկանական ուժեր կան, ոչ մի խնդիր, ամեն անգամ նույն հարցը տալիս եք, կա մի անգամ, որ նման միջոցառում լինի և ոստիկանություն ուժեր չբերի։ Ոչ չի, հասարակական կարգ ենք պահում, միշտ են ունենք, բայց ինչի համար են փշալարերը, բայց չենք օգտագործում, չէ՞։ Տեսել եք մի տեղ փռած փշալար։ Չէ, չենք օգտագործում։ Հարկ եղած դեպքում այո օգտագործում են, բայց աստված ոչ պետք անի։ Մենք չենք ուզում։ Լի միջոցառումից հետո կասենք, հիմա մենք պայմանավորված ունենք ձեռքերին, թողեք ժողովրդին աշխատենք էլի։ Նման հարցերի չեմ կարող պատասխանել, չգիտեմ, չգիտեմ։ Իսկ ոստիկանությունը ինչ-որ տեղեկություններ ստացել է հնարավոր։ Այո, ամեն անգամ էլ ստանում ենք, թողեք մնա էլի դա, թողեք դրա մասին չխոսեմ։ Մենք ասեցի արդեն, բացառապես օրենքի շրջանում ենք գործելու, բացառապես կտեսնեք, եթե խաղաղը ոչ մի արտարոցման չի լինելու։ Բայց հայտարարել են, որ անհնազանդության ակցիաներ են ունենում։ Դե համապատասխան արձագանք կլինի, բայց ինչ ենք մտածում, ակցիաներ լինի, անհնազանդության գործողություն չանի ոստիկանությունը։ Բերման տեղում կորոշենք։ Շնորհակալություն։ Խաղաղ, ամեն ինչ խաղաղ ենք անում, լսում ենք։